Ղասեմ Սոլեյմանին Իրանի լեգենդար գեներալն էր, նա ղեկավարում էր Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հատուկ ստորաբաժանումը, որը գործողություններ էր ձեռնարկում ամբողջ տարածաշրջանում։ Նա մերձավոր արևելքում Իրանի ազդեցության ուժի ու ինքնիշխանության դեմքն էր։ Ամերիկացիները գեներալին սպանեցին Բաղդադի օդանավակայանի մոտ, կիրառելով ավիացիա։ Իրանում սա բոլոր հնարավոր կարմիր գծերի հատում են համարել, զայրացած են ոչ միայն իսլամական կարգերի ջատագովները։ Երկրի հոգևոր առաջնորդը խոստացել է կոշտ վրեժխնդրություն ձեռնարկել։ Դոնալդ Թրամփն էլ Թվիթերում իր երկրի դրոշն է զետեղել իբրև հաղթական ժեստ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը Իրաքում իր բոլոր քաղաքացիներին կոչ է արել լքել երկիրը, վիճակը լուրջ է։ Երանը տարածաշրջանում երկարաժամկետ խաղում և ինքը չի կարող պարզապես թույլ տալ, որպեսզի սադրանքների տրվի և շեղվի ծրագրերից, բայց այն, որ պատասխանները լինելու են և այս պահից սկսած Միացյալ Նահանգների ներկայությունը ողջ տարածաշրջանում լուրջ վտանգված է, լինեն դա ռազմական բազաներ, դեսպանատներ կամ չգիտեմ նավեր, որոնք անցնում են այդ ջրերով և այլն, բոլորը վտանգի տակ են, և վտանգի տակ է հենց ինքը Ամերիկայի հանրությունը։ Պենտագոնը գեներալի սպանությունը բացատրել է Բաղդադում ամերիկյան դեսպանատան վրա հարձակման։ Սոլեյմանիին մեղադրելով դա կազմակերպելու մեջ, դեկտեմբերի 31-ին հազարավոր շիաներ շրջապատել էին աշխարհի ամենամեծ դեսպանատունը ու հարձակվել Փարիզների վրա։ Որևէ զոհ ամերիկացիները չէին տվել։ Մոտակայքում է գտնվում նաև Հայաստանի դեսպանությունը, որի հետ արտգործնախարարությունը մշտական կապի մեջ է։ Իրաքում ամերիկյան դեսպանատունը գրոհելու պատճառն այն էր, որ ամերիկյան ուժերը անցած Սիրիայի սահմանին պայթեցրել էին շիական զորավիանավորման անդամներին, սպանելով 25 հոգու։ Ամբողջ աշխարհում այժմ գնահատում են իրանցի գեներալի սպանության հետևանքները։ Տարածաշրջանը մտնում է ցնցումների շատ ավելի մեծ փուլ։ Իրանա-ամերիկյան բախումները դուրս են գալիս նոր մակարդակ, ստեղծելով բոլորովին նոր որակի անվտանգության խնդիրներ նաև Կովկասի համար։ Պետք է Հայաստանն այս պահին հենվի անվտանգային այն մեխանիզմների վրա, որոնք ավելի ընդհանրական են մեզ համար։ Խոսքս Հապկին է վերաբերվում, խոսքս նույն Իրանի հետ հարաբերությունների զարգացմանը և գոնե թե այս փուլում իրենց համար վստահելի գործընկեր լինելու հեռանկարին է վերաբերում և իհարկե հայ-ռուսական հարաբերություններում երկրորդական հարցերը մի կողմ դնելու և գլխավորի անվտանգության վրա կենտրոնանալու այդ հրամայականին է վերաբերվում։ Ռուսաստանը ցավակցել է գեներալի մահվան առիթով Դոնալդ Թրամփի որոշումը անվանելով արկածախնդրություն։ Իսրայելում անվտանգության խորհրդի արտահերտ նիստ է գումարվել, Սիրիան կտրուկ դատապարտել է ամերիկացիներին։ Իրանն էլ պատրաստում է լուրջ պատասխան։ Գեներալ Սոլեյմանիի սպանության համարժեք հակահարվածը կարող է հանգեցնել Իրանը ամերիկյան արդեն բաց պատերազմի։ Դավիթ Սարգսյան, Վանավակյան, Ժամ լրատվական։